Բնականաբար այս օրերին ամենքս ուզում ենք էլ ավելի տեսնենք եւ ակնկալենք Աստծո հզոր ձեռքի միջամտությունը եւ ուզում ենք որ լինել ավելի պաշտպանված եւ ապահովված այս երկրի մեջ, այս կարգավիճակի մեջ եւ պիտի որ իմանանք որ ամենալավագույն, ամենաապահով պաշտպանությունը դա Իսուս Քրիստոսին հավատալն է, ընդունելն է մեր սրտերի մեջ։ Եվ ոչ միայն ուղղակի հավատալ, որ Իսուսն Աստված է, այլ ընդունել Իսուս Քրիստոսին մեր սրտերի մեջ որպես Տեր ու Փրկիչ եւ միակ ու ամենալավագույն միջոցն ու պահպանությունը դա հենց ինքը Իսուս Քրիստոսն է։ Ուզում եմ շեշտադրեմ, որ չպիտի Իսուսը լինի մեր վերջին հույսը, այլ նա պիտի լինի մեր միակ հույսը։ Եվ հենց սրա համար Փառք մեր Տեր Իսուս Քրիստոսին, որ առիթ ունենք Իսուս Քրիստոսի ներկայությունը վայելելու եւ նրա շնորհքի լիությունը ճաշակելու։ Մենք գիտենք, որ Մատթեոս 21:9-ում Իսուսը իր հաղթական մուտքն արեց Երուսաղեմ եւ Աստվածաշունչն ասում է, որ ամբողջ քաղաքը դղրդաց։ Ամբողջ քաղաքը դղրդաց։ Թաղուկ սրտի այս օրերում երկիրը դղրդում է, թեպետ եւ դղրդում է, բայց ցավոք սրտի ոչ թե Իսուս Քրիստոսի հաղթական մուտքի շնորհիվ, այլ այս օրերում կատարված վիրուսի հետ կապված այս ցնցող լուրերի միջոցով է դղրդում այս երկիրը, բայց Աստծո ուզածը սա կլինի, որ մենք դադարենք կենտրոնանալ այս կատարված իրավիճակների վրա եւ մեր հայացքը միմիայն կենտրոնացնենք Իսուս Քրիստոսի վրա։ Եթե դու իմ հետ համաձայն ես, որտեղ որ այս թափարի ձեռքդ եւ ասա, այո եւ ամեն։ Ամեն։ Եվ մենք շնորհակալ ենք Աստծուց, որ այդ մուտքը գործեց, Իսուսը մուտքը գործեց մեր կյանքերում, մեր ընտանիքներում, մեր երկրում եւ մեր ազգի ամեն մի անհատի կյանքի մեջ։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնես, որ Մատթեոս 21:9-ում, երբ որ Իսուսը մուտքը գործեց երկիր տվյալ պահի մեջ, բոլորի ուշադրությունը, բոլորի ուրախությունը իրանց փրկության վրա էր եւ իրանք աղաղակում էին ասելով, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, ով սաննա բարձունքներում, փրկիր մեզ, ով Տեր։ Եթե ուշադրություն դարձրել ես, այդտեղ հստակորեն ներկայացված է, որ տվյալ ժողովուրդը ուրախանում էր ոչ թե Հիսուսին տեսնելու համար, ոչ թե փրկչին ընդունելու համար, այլ ուրախանում էր մտածելով, որ ուր որ այա, իրանց փրկությունը կիրականանան, եւ իրանք աղակում էին փրկիր մեզ Տեր։ Իրանք ուրախ էին ոչ թե փրկչին տեսնելու, ոչ թե փրկչին ընդունելու, այլ ավելի կենտրոնացած էին իրանց փրկությունը վերցնելու համար։ Այսօր էլ շատ-շատերն ուզում են փրկվել այս իրավիճակից, բայց չունենալ փրկչին իրանց սրտերի մեջ։ Եկեք, որ մենք էլ կարևորենք այսօր փոխանակ, թե աղաղակենք Տեր փրկիր մեզ, աղաղակենք, որ ընդունենք այդ փրկչին մեր սրտերի մեջ։ Իրա փրկությունը կարևոր է, բայց շատ կարևոր է ինքը որպես փրկիչ գալու մեր կյանքի մեջ, քանի որ այդ նույն ժողովուրդը, որ Մատթեոս 21-ում աղաղակում էր, իրեպ ասեմ, որ Իսուսը մտավ Երուսաղեմ հենց Աբիբ ամսվա մեջ, Աբիբ, և որը հետագայում վերանվանվեց Նիսան ամսվան, մտավ Իսուսը Երուսաղեմ հենց ամսի 10-ին, և հետո 5 օր հետո այդ նույն մարդիկ, որ աղաղակում էին փրկիր մեզ, դրանից հետո 5 օր հետո սկսեցին աղաղակել ասելով, որ խաչեք դրան, խաչեք դրան, թող որ այս պահից սկսած յուրաքանչյուրս մեր սրտերի մեջ կարևորենք փրկչին ընդունելը։ Ուզում եմ իմանալ, սիրելիս, որտեղ որ կա սիմի, որտեղ որ գտնվում ես, անկախ քո ով եւ քո ինչպիսին լինելուց, Աստծո փրկարար ձեռքը կարա գործի քո կյանքում, քո ընտանիքում, քո երկրի, քո ազգի մեջ, եթե դու ընդունես իրան անմիջապես փրկչին քո կյանքի մեջ որպես Տեր ու Փրկիչ Իսուսի զորավոր անունով։
Եվ տեսնում ենք, որ Գաղատացիների 3:26-27-ում ասվում է, որ բոլոր նրանք, այս բոլորի մեջ մտնում ենք ես եւ դուք, բոլոր նրանք, ովքեր որ հավատում են Հիսուս Քրիստոսին, Աստծո որդիներ են կոչվում, եւ ընդունելով Քրիստոսին միաբանվում են Քրիստոսի հետ, ընդունելով Քրիստոսին այդ սրտերի մեջ մկրտվում են Քրիստոսի մեջ եւ հագնում են Քրիստոսին. Սա լավագույն պաշտպանությունն է ամեն անձի համար, ընդունելով Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ, մեկանալով իրա հետ, ձուլվելով իրա հետ, մկրտվելով իրա մեջ, մենք հագնում ենք իրան. Սա ամենալավագույն զրահն է, պաշտպանությունն է, սիրելիս, ամեն անապահով իրավիճակների մեջ ամենալավագույն պաշտպանությունը. Եվ ուզում եմ, որ իմանաս ոչ թե այս դժվարին իրավիճակների համար, ասեմ, որ այս իրավիճակները, որ շատերի համար շատ անելանելի է թվում, դա այդպես չի, դա այդպես չի, շատ ավելի ծանր ու դժվար իրավիճակներ կան, որի համար Հիսուսը խոստացել է մեզ պաշտպանելու եւ ապահով պահելու. Եթե այս կարևորագույն այս խնդիրը մենք չգիտակցենք, որ ընդունելով Քրիստոսին մենք ավելի պաշտպանված ենք, հագնելով Քրիստոսին մենք ավելի ապահովված ենք, վաղը մյուս օրը ավելի լուրջ խնդիրների, ավելի դժվար իրավիճակների մեջ հայտնվելով, ապա ինչպես պիտի դիմակայենք այդ դժվարություններին? Դրա համար շատ կարևոր է ընդունել Հիսուսին, միաբանվել իրա հետ, ձուլվել իրա հետ, մկրտվել իրա մեջ, հագնել իրան եւ լինել ամենաապահով պաշտպանվածը։ Բայց ուզում եմ իմանաս, որ մինչ որ Քրիստոսին հագնենք, բաներ կա մեր կյանքում, որից պիտի հրաժարվենք, բաներ կա մեր կյանքում, որը մեր սրտից պիտի դեն շպրտենք, օրինակ վախն ու սարսափը, անհավատությունն եւ ամեն մի անաստվածային իրավիճակները, որ Աստծո սրտին հաճելի չի, որ կարծես ձուլվել ամեն հետ, կարծես մենք համաձուլվել ենք նման կարգավիճակների հետ, այդ ամենը պիտի դուր շպրտենք մեր կյանքից, որ կարողանանք Քրիստոսին հագնենք, որովհետեւ նախ եւ առաջ ինչ որ բան հագնելու համար, որ դու պատրաստվում ես ընդունես նորը, պիտի քո սրտում եղածը մի կողմ շպրտես, եւ միակ ու լավագույն միջոցն է ամենադժվար իրավիճակների մեջ պաշտպանվելու, անկախ իրավիճակներից, թե ինչ դժվարությունների միջով ես անցնում, եթե դու հավատում ես Քրիստոսին, եթե ընդունել ես իրան քո սրտիդ մեջ, եթե դու ընկղմվել ես նրա մեջ, հագել ես նրան, դու այլևս վախենալու ոչ մի կարիք չունես։ Երկրորդ Կորինթացիների 13:5-ում Աստվածաշունչը մեզ հորդորում է ասելով, քննեք ձեր անձերը, տեսեք, թե արդյոք հաստատված եք Քրիստոսում եղող հավատքի մեջ, տեսեք, թե արդյոք վայելում եք Քրիստոսի ներկայությունը ձեր կյանքում, նրա խաղաղությունը ձեր սրտերի մեջ, թե ուղղակի կանչում եք նրա անունը, թե ուղղակի որպես քրիստոնյա ունենք քրիստոնյության այս խորհրդապատկերը մեր վրա, բայց չենք վայելում Քրիստոսի սիրո ներկայությունը, նրա խաղաղությունը եւ օրհնությունները։ Սրա համար ասվում է, որ քննեք ձեր հավատքը։ Դու հիմի պիտի կարողանաս վերաքննես քո ներսում եղող հավատքը։ Պիտի գիտենաս, որ վախն ու հավատքը չի կարա համատեղվի մարդու մեջ։ Ինչպես որ լույսն ու խավարը չի կարա համատեղվի մարդու մեջ, Իսուսի զորավոր անունով, այո, ամեն, եւ պիտի իմանաս, որ դու ուղղակի պիտի չկանչես Հիսուսի անունը քո վրա եւ չընդունես Աստված պաշտության կերպարանքը, այլ վայելես Աստծուն քո սրտիդ մեջ, ճաշակես Քրիստոսին քո կյանքիդ մեջ, տեսնես իրա խաղաղությունը, սա է, որ հաստատում է, որ մենք ճիշտ հիմքերի վրա ենք եւ Քրիստոսումը եղող հավատքի մեջ, ամեն, ամեն։ Ուրեմն ոմանք
Ընդամենը բավարարված են նրանով, որ իրենք կոչվում են Աստվածապաշտ։ Ոմանք բավարարված են նրանով, որ իրենք կոչվում են քրիստոնյան, բայց իրենց սրտերի մեջ բացակայում է բուն Քրիստոսը։ Կարծես թե քրիստոնյա են առանց Քրիստոսի, Աստվածապաշտ են առանց Աստծո, որովհետև եթե մարդն քրիստոնյա է, Աստվածապաշտա, ու իր ներսում չի վայելում Քրիստոսին, չի վայելում Աստծո սիրոքաղցրությունը, դրա մեջ պիտի ինքը նայի իր հավատքը վերանային։ Որովհետև հենց սրա համար գրված է Ռոմեացիների 1:21-ում, որ շատերը Աստծուն ճանաչելով իրենք Աստուն աստվածահաճոյ կերպով չփառավորեցին եւ շնորհակալ չեղան։ Լսի։ Եվ ասում է, նրանք դրվեցին իրենք իրենց մտքի, մարմնավոր մտքի, սրտի խորհուրդներին եւ իրենց միտքը կուրացավ եւ իրենք հայտնվեցին խավարի մեջ։ Մարմնավոր միտքը միշտ էլ կուրացնում է մարդու սիրտը։ Եվ այստեղ շեշտադրում է, որ Աստուն իմանալով, Աստուն աստվածավայել կերպով չփառավորեցին եւ նրանից շնորհակալություն չհայտնեցին, այլ տրվեցին իրենց մտքի, իրենց սրտի մեջ եղող մարմնավոր խորհուրդներին եւ դրա պատճառով իրանց սրտերը խավարեց եւ իրանք հայտնվեցին խավարի մեջ։ Տեսնում ենք այստեղ, որ ցանկացած մարմնավոր միտք մարդուն պահում է խավարի մեջ։ Ինչ է խավարը, եթե ոչ ավետարանի լույսի բացարձակ բացակայությունը։ Դու չես կարող լինել հավատացյալ, եթե դու հայտնված ես խավարի մեջ, դա նշանակում է, դու պիտի վերանայես քո հավատքը, թե արդյոք քո հավատքը համապատասխանում է բուն Աստվածաշնչի ճշմարիտ խոսքին։ Որովհետև ասացի, չի կարա լույսն ու խավարը համատեղվի, չի կարա վախն ու հավատքը համատեղվի։ Եվ սրա համար այստեղ հստակորեն շեշտադրված է, թեպետ որ ճանաչեցին Աստծուն, բայց աստվածավայել կերպով չփառավորեցին։ Ինչի? Որովհետև իրանց մտքին տրվեցին, իրանց սրտին հանձնվեցին եւ դա նրանց տարավ գորության ու խավարի մեջ։ Ուզում եմ նկատես, որ ճշնամին ամեն բան անում է, որպեսի մարդու սրտի մեջ չթափանցի Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը։ Քանի որ Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը աներևույթ Աստծո բարձյալ Աստծո պատկերն է։ Եվ հենց սրա համար է, որ Տշնամին ամեն բան ձեռնարկում է ջանասիրաբար, որ ավետարանի փառքի լույսը չթափանցի մարդկանց սրտերի մեջ։ Ասացի, որ մարդու մտքի խորհուրդները մարմնավոր, մարդուն պահում է խավարի մեջ։ Բայց ամեն դեպքում, եթե դու ընդունում ես ավետարանի փառավոր լույսը, դու կընդունես նաև աներևույթ Աստծո պատկերը քո կյանքում։ Եվ ունենալով ավետարանի փառքի լույսը, ինչպես կարա տվյալ անձը վախերով բռնվի։ Դա նշանակում է, որ անձը, որ հավատում է Աստծուն թեպետ իր կարծիքով, բայց վախերով բռնված է, դա նշանակում է, որ այդ անձի մեջ ավետարանի փառքի լույսը չի եկել, այլ ինչ որ կերպով դյուրնաստատի պատմած Քրիստոսին կարծես թե հավատացել է, բայց ոչ ավետարանի ներկայացրած Քրիստոսին։ Դրա համար Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատա ինձ, Հովհաննես 7-րդ գլխում Իսուսն ասում է, եթե մեկը հավատա ինձ, այնպես ինչպես գիրքն ասում, նրա փորիցը կբխի կյանքի ջրի գետերը։ Ուրեմն, սիրելիներս, շատ կարևոր է, որ մենք վերանայենք մեր հավատքի հիմքերը, արդյոք ավետարանն է, թե ինչ որ կերպով մեր մտքից եղող մեր հասկացողությունը։ Սրա համար Ռոմեացիների 1:16-ում ասվում է, որ Աստծո ավետարանը, Աստծո փրկարար զորությունն է ամեն հավատացողի համար։ Ալելոյա։ Ուզում եմ իմանաս,
vor jura canciules, care în castro percuțiune va enel ucea în acel, e vor avetarani lure într-un moment mers să te rimeci, e vor avetarani necăiațeați Hristosin havatument, e mers să te rum tehtalinera, e vor zurvument avetarani necăiațeați Hristosihe, e vor încăvument avetarani necăiațeați Hristosimeș, e vor hacnument avetarani necăiațeați Hristosin, ai jamanat, amen alavagun pașpanuțiunul, apahov pașpanuțiunul, iura canciurii se vor agalise. Amen, Iisusi zoravol anunov. Da, neșanacum e, vor mer ierchire, mer azgă, ambohciuteam caricuni, asto avetarani, percarar zoruțeană, himi aravelapes can ierpevițe. Noriți am cărcânum, vor mer azgă, ambohci ierchire, aisor aravel evas, caricuni, avetarani, ceșumarit, hoskin, andra darnalu, vorbete avetarana, asto percarar zoruțiune, amen, avatațovi amar. Amen ira viciacneri meci. Aleluia. Parc merte Iisus Hristosin. Unenc zoravol astvaț. Unenc barțial astvaț. Gites liner barțial asto meci. Liner amenacaru asto meci. E vach veraprel, dar ce lăsvaț bana. Pidi vera nae sabat cred. Iete duez ira viciacneri meci obastume. Որովհետև Դավիթն ինքը ճանաչում էր Աստծուն, Դավիթն ինքն հանդիպում էր ունեցե Աստծու հետ իր սրտի մեջ, դրա համար ինքն ասում էր, եթե մահվան շուկի զորովներ անցնեմ, ես չեմ վախենա, որովհետև դու իմ հետ ես, ով Աստված, նա ճանաչել էր Աստծո անսահման մեծությունը, ինչ Աստծու ես դու ճանաչում, ինչ Աստծու ես դու հավատում, ինչ Աստծու ես դու ընդունել քո սրտիդ մեջ, վերանայել է պետք քո հավատքը, Իսուսի զորավորը. Եփեսացիների 5-րդ գլուխ 16 խոսքից սկսած այնտեղ Աստվածաշունչն էսպես ասում. Վստահ եմ, որ դու հետևում ես ինձ. Ալելույա. Ամեն. Եվ իմի, Եփեսացիների 5-րդ գլուխ 16-ից սկսած գրված է. Իմաստությամբ գործադրեք ժամանակը, իմանալով, որ օրերը չար են. Այս օրերի մեջ մենք համեքս համարում ենք, որ ես չար օրերի մեջ ենք հայտնվել, եւ Աստվածաշունչը հստակորեն ներկայացնում է մեզ ասելով, եթե գիտես, որ օրերը չար են, ուրեմն իմաստությամբ վարվի այդ չար օրերի մեջ։ Ինչպես պիտի մարդն իմաստությամբ վարվի այս չար օրերի մեջ, տեսանք, որ Աստծո ավետարանը ունի փրկարար զորություն ամեն հավատացողի համար, նշանակում է, որ այս չար օրերի մեջ յուրաքանչյուրս պիտի ավելի մոտենանք ավետարանին։ Յուրաքանչյուրս պիտի ավելի անդրադառնանք ավետարանի խոսքին, յուրաքանչյուրս պիտի ավելի կենտրոնանանք Աստծո ավետարանի խոսքին, եւ ուզում եմ ասեմ, որ ամբողջ ազգով։ Ամեն։ Ալելույա։ Եվ հետո շարունակում է ասելով, եւ մի խստացրեք ձեր սրտերը, դա նշանակում է, որ եթե մենք այսօր տեսնելով չար օրերը մեր կյանքի մեջ, մեր առօրյայում, մենք իմաստությամբ չենք վարվում, այսինքն մենք տեղ չենք տալի ավետարանի խոսքին, որն ունի փրկություն, փրկության զորություն ամեն իրավիճակներից մեզ ազատելու, նշանակում է, որ մենք խստացրել ենք մեր սրտերը։ Եվ այստեղ ասում է, որ փոխանակ թե խստացնես սիրտդ, այ դու սիրտդ ընծայիր Տիրոջը նրա ամբողջական կամքը ընկալելու համար։ Այս օրերի մեջ շատ շատերն ասում են, բախի Աստված էսպես արեց, բա երբ Աստված ազատելու մեզ, ուզում եմ իմանաս, եթե ուզում ես Աստծո ամբողջական կամքը հասկանաս, ընկալես, առաջին բանը, որ դու պիտի անես, սա այն է, որ քո սիրտը ընծայես Տիրոջը, այն ժամանակ կհասկանաս Աստծո ամբողջական կամքը, եւ Աստծո չարածը չես վերագրի իր վրա։ Եվ հետո շարունակում է ասելով, որ մի գերեվարվեք ձեր սրտի ցանկություններին։ Տեսնում ենք, որ այս օրերի մեջ, այս ծանր ու դժվար օրերի մեջ, ինչքան որ մոտենում ենք չար օրերին, այնքան որ մարդիկ գերեվարվում են իրենց ցանկությունների մեջ, այստեղ ասում է, սա հրահանգ է Տիրոջից, սա պատգամ է Տիրոջից, յուրաքանչյուր հավատացողի համար, մի գերեվարվեք ձեր սրտի ցանկություններին, այլ լեցվեցեք Աստծո Սուրբ Հոգով, օրհնելով նրան, ձեր սրտերում գրված է ամեն ժամանակ, ասա, ամեն ժամանակ շնորհակալություն հայտնելով մեր երկնային հորը,
մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորավորանալով ամեն ժամանակ, որովհետև դու տեսնում ես այս չար օրերում ամբողջ երկրագունդը, ամբողջ մոլորակը, ողջ գերտերությունները գլուխ են խոնարեցրել այս չեղած վիրուսի դեմ, եւ դու տեսնում ես, որ մեր ազգն ավելի պաշտպանված է, մեր ազգն ավելի ապահով է, եւ սրա համար դու չես ընկալում, որ Հիսուս Քրիստոսի անունով շնորհակալություն պիտի հայտնես բարձրյալ Աստծուն։ Նա է մեր պահապանը, երևացող եւ չերևացող թշնամու դեմ, որովհետեւ գրված է, ինչ օգուտ ունի քաղաքը պահպանողները, եթե Տերը չպահպանի քաղաքը, ալելույա, ինչ օգուտ ունի երկրի պահպանողները, եթե Տերը չպահպանի երկիրն, ալելույա։ Եվ սրա համար էստեղ ասում ավ որ դու պիտի որ շնորհակալություն հայտնես Աստծուն ամեն ժամանակ Քրիստոսի անունով։ Եվ այդ օշարունակությունում տեսնում եմ, եւ Քրիստոսի հանդեպ ունեցած քո սերը, նրա հանդեպ ունեցած քո երկյուղն ու հավատքը, քո հնազանդությունը, գրված է խոսքի շարունակում ասելով, պիտի արտահայտես միմյանց նկատմամբ ունեցած քո հաղորդակցությունների մեջ։ Ուրեմն, եթե դու գիտակցում ես, որ Աստված քո համար բարի բան արե, եւ դու Աստծո հանդեպ այդ իր սերն ես վայելում, եւ քո կարծիքով սիրում ես Աստծուն, վախում ես նրանից, հավատում ես նրան եւ հնազանդ ես նրան, այստեղ Աստվածաշունչն ասում է. Նրա նկատմամբ ունեցած քո հավատքը, քո սերը, քո հնազանդությունն ու երկյուղացությունը հայտնիր իրար հետ, Աստծո ժողովրդի հետ, աշխարհի մարդկանց հետ ունեցած քո հաղորդակցության մեջ։ Հիմնային քո հաղորդակցության մեջ իրականում դու բացահայտում ես, որ դու լուրջ սիրում ես Հիսուսին։ Դու բացահայտում ես, որ դու լուրջ գնահատում ես Աստծո գործը քո կյանքում։ Ուրիշ լավագույն միջոց Աստվածաշունչը չի առաջարկում, ասելով, որ Աստծո նկատմամբ ունեցած քո հարգանքը, քո սերը, քո հավատքն ու նվիրվածությունը հայտնիր Աստծուն մարդկանց հետ հաղորդակցության միջոցով։ Ալելույա, ալելույա, ալելույա։ Եթե դժվար չի, եկեք բացենք Եզեկիել մարգարեության մեջ 13-րդ գլուխ 3-ից 5 համարների մեջ, այնտեղ հստակ Աստված այսպես է ասում։ Եթե որ ես կոնտեքստը նայում ես, այս հատվածը կարդում ես, այսպես է ներկայացնում Աստվածաշունչը, ասում է, ամենքը գնում են իրենց սրտի ցանկություններ ետևից, ասելով ամենքը մարգարեն ի նկատի ունի Աստծո ժողովուրդը։ Մենք ինքներս Աստծո ժողովուրդ ենք համարվում, քրիստոնյա ազգ, եւ այստեղ շեշտադրվում է, Աստված խոսում է իր ժողովրդի հետ եւ ասում, որ իմ ժողովուրդս ամենքը, ամենքը գնում է իր սրտի ցանկությունները ետևից, ասում է, փախչում են, իրենց թաքստոցներն են մտնում, կարծես թե մարգարեն իր ժամանակում մարգարեացել է մեր օրերի մասին, ամենքը իրենց թաքստոցներն են մտնում, ասում է, չկա մեկը, որ խրամատ շինի, չկա մեկը, որ պարսպով պատի իմ ժողովրդին, չկա մեկը, որ իմ ժողովրդի համար պատերազմի Տիրոջի անունով, բոլորը իրենց թաքստոցներն են։ Ո՞ր ես դու, ով Աստծո մարդ, ո՞ր ես դու, ով Աստծո ժողովուրդ, ինչի ես սարսափում թշնամիներից, երևացող թե չի երևացող, թե աներևույթ, դա էական չի, անկախ թշնամու անվանումից, դա կարևոր չի, ինչի ես սարսափար լինում, քանի որ քո Տեր Աստվածը ավելի հզոր, զորավոր, փառավոր մեկն է, քան այն, որ պաշարել է քեզ, դրա համար վերկաց եւ բարիսներ շինի պաշտպանության համար, խրամատներ շինի պատերազմի համար, կանգնիր քո Տեր Հիսուս Քրիստոսի զորավորանալով քո տան, քո ընտանիքի, գերդաստանի, երկրի, ազգի համար, կանգնի եւ նպաստի, որ թշնամին սարսափահար փախչի։ Աստված ինքն կարծես թե զարմացած ասում է, ո՞ր են իմ ժողովուրդս, ո՞ր են իմ ընտրյալներս, ո՞ր են այն մարդիկ, որ իմ առաջին են կանգնում, նա փնտրում է քեզ։ Եթե շարունակենք 22-րդ գլուխը Եզեկիել մարգարեության, ուշադիր լսիք, փորձեմ չձանձրացնեմ քեզ, Եզեկիել 22:30 համարը, Աստվածաշունչն ասում է, որ
Ինքն Աստված խոսում է մարդկանց հետ, իր ժողովրդի հետ եւ ասում է. Ես այսօր էլ փնտրում եմ իմ ժողովրդից մեկին, որը արդարությամբ կկանգնի իմ առաջին։ Իմ բարկության օրումը, որը իր ժողովրդի համար խրամատներ կշինի, պարիսպներ կշինի եւ խրամատի մեջ հոժարությամբ կկանգնի իմ առաջին իմ բարկության օրումը, որ չզարգեմ այդ ժողովրդին, որ չավիրեմ այդ երկիրը։ Եվ ամենս այս համարը կարդալով մենք տեսնում ենք, որ Աստված չի պատրաստվում երկիրն ավիրելու կամ ժողովրդին զարգելու, այլ ավելի շատ Աստված փնտրում է մեկին, գետ մեկին, ազգից, երկրից, որ կանգնի Աստծո առաջին, խրամատի մեջ, հոժարական, պարիսպներ շինի, կանգնի այդ ժողովրդի համար պատերազմի։ Այսօր է Տերը փնտրում է ինչ-որ մեկին, կարող ես այդ մեկը լինել դու։ Տեսանք, որ Աստված մտադրված չի երկիրը կործանելու, բայց ասում է, որ ես փնտրում եմ գոնե մեկին, որ այդ ազգի ու երկրի համար կանգնի։ Թույլ տուր, որ Աստված այսօր գտնի քեզ։ Նա այսօր էլ փնտրում է, իր ժողովրդից, մեզանից, որևիցե մեկին, որ ինչ որ մեկը հոժարական կկանգնի իր առաջին եւ կասի, այո Տեր, ահա ես կանգնում եմ եւ ուզում եմ, որ օգտակար լինեմ քո համար, իմ քո առաջին, իմ ազգիս համար, ամեն։ Գիտես, նա ամենակարող լինելով հանդերձ սպասում է իմ եւ քո նման մարդկանց որոշումների։ Ասում է, փնտրում եմ, որ գտնեմ մեկին, որ չզարգեմ այդ երկիրը, մեկին, եղիր այդ մեկը, անկախ գտնվելու վայրից, անկախ հոգևոր կարգավիճ, վիճակից։ Միգուցե դու մտածում ես, որ դա ընդհանրապես քեզ չի վերաբերվում, ասեմ, դա հենց քեզ է վերաբերվում։ Եթե դու մտածում ես, որ բազմից անգամ փորձել ես ու չի ստացվել, ասեմ, այս անգամ մի փորձիր, մղվիր անելու, որովհետև Տերն ընտրել է քեզ, Իսուսի զորավոր անունով։ Դատավորած 6-րդ գլխում ենք, Գեդեոնի ժամանակաշրջանում։ Գեդեոն նշանակում է զորավոր, կտրիչ, քաջ, համարձակ, բայց տվյալ ժամանակաշրջանի մեջ թշնամին հարձակվել էր Աստծո ժողովրդի վրա, թշնամին պաշարել էր Աստծո ժողովուրդը, թշնամին շրջապատել էր ամեն առումով Աստծո ժողովրդին, եւ այդտեղ գրված է, որ Աստծո ժողովուրդը թշնամու ահից, թշնամու սարսափից ամեն մեկը իր պաշտպանության մեջ էր մտել, ամեն մեկը իր թաքստոցների մեջ էր մտել։ Եվ գրված է, չէին կարողանում ցանել եւ հնձել թշնամու ահից։ Նորից տեսնում ենք, իրեն տեսնում ես Աստծո ժողովրդի պատմությունը, մենք այդ պատմությունը լրացնող ժողովուրդն ենք, եւ տեսնում ենք, որ նույն բաները կատարված են այսօր։ Կապ չունի թշնամին երևացողը, թե այն երևույթ, կապ չունի թշնամու անվանումը եւ ինչպիսին լինելը, թշնամին համարվում է թշնամին։ Հիմի ամեք է սարսափար փախել էին իրենց թաքստոցները։ Գեդեոնը ինքն էլ իր ընտանիքի գոյատևման համար թշնամու ահից, սարսափից թաքուն եկել էր կալը, իր ընտանիքի գոյատևման համար մի քիչ ծորեն փախցնելու, բայց Տերը հայտնվեց նրան։ Այնտեղ, որտեղ դու մտածում ես, էլ ելք չկա, Տերը ինքը ելք ունի քո համար։ Այնտեղ, որտեղ դու մտածում ես, որ սա վերջնա, ինքը Տերը ամենալավագույն սկիզբն է։ Եվ Գեդեոնին ասեց, ով հզոր զորավոր, դու ով Գեդեոն, Գեդեոնի անվան փոխարեն դիր քո անունը, լսին, եւ Տերը քեզ քո անունով ասում է, ով հզոր զորավոր, ինչի, որովհետեւ ես ընտրել եմ քեզ, դու հզոր ու զորավոր ես ոչ թե նրա համար, որ դու ժառանգաբար ժառանգել ես քո նախնիներից, դու հզոր ու զորավոր ես հենց նրա համար, որ դու ընտրված ես Աստծո կողմից, եւ ինքն ասում է, ես քեզ հետ կլինեմ Գեդեոն, գնա, ես դրել եմ քեզ, որ դու գնաս քեզանում եղող իմ զորությունով փրկես այդ ժողովրդին, ազատես այդ ժողովրդին, պատերազմես այդ ժողովրդի համար, ամեն։
Պիտի գիտակցենք, որ Աստծո գերբնական զորությունը ներդրված է մեզանում։ Եվ Աստվածաշունչը Եփեսացիների 3:20-ում ասում է, որ Աստված միշտ է ամեն իրավիճակների մեջ է, անհամեմատելիորեն ավելին է անում, քան այն, որ մենք հավատում ենք և խնդրում ենք, քան այն, որ մենք մտածում ենք և հասկանում ենք, և շեշտում է, որ նա ավելին է անում մեզանում ներդրված, ներգործող իր իսկ աստվածային զորությամբ, քո մեջ, որպես մարդ արարած, Աստված դրել է իր զորության գերբնական ներգործությունը, և հիմի պատվիրում է քեզ, ասելով, մի թաքնվի թաքստոցներում վերկաց, կանգնի այդ ազգի համար, կանգնի քո ընտանիքի համար, կանգնի քո ժողովրդի համար, և կտեսնես, որ թշնամին սարսափահար փախավ։ Գիտես ինչի մենք չենք կանգնում, գիտես ինչի մենք չենք անում այն, ինչ որ արեց Գեդեոնը, որ թշնամին իրականում սարսափահար փախավ, որովհետև այդ հանդիպումից հետո Գեդեոնը մի կարևորագույն քայլ արեց, որը շատ-շատերս դեռ չենք պատրաստվում անել։ Եվ տեսնում ենք առաջի բանը, դատավորած 6-րդ գլխում ենք, տեսնում ենք առաջի բանը, որ Գեդեոնը արեց, գրված է, քանդեց իր հոր տան կուրքերը, և կուրքերին պատկանող զոհասեղանները կործանեց։ Քանի այսպիսի կուրքեր կան մեր կյանքում, մեր սրտերի մեջ, մեր հայրական տների մեջ, մեր հայրերից ժառանգած իրավիճակների մեջ, որ կարծես թե այդքան էլ տրամադրված չենք քանդելու և ավիրելու այդ կուրքերը, բայց այս վերջին ժամանակներին բնորոշ յուրահատուկ կուրքեր կան հենց Աստծո ժողովրդի մեջ, հենց մարդկային սրտերի մեջ։ Գեդեոնը տվյալ ժամանակաշրջանում քանդեց ինչ որ պատկեր, թեպետ և այդ պատկերներն էլ պիտի քանդվեն, որովհետև լինելով քրիստոնյա, ընդունած լինելով Քրիստոսին քո սրտի մեջ, նայ քո ընտանիքներում, քո պատերի տակ ինչպիսի կուրքեր կան դրված, որոնց միջոցով ներգործում է կախարդությունն ու անեծքը, և մենք դրա վրա ուշադրություն չենք դարձնում։ Ասեմ քեզ, դրանք ավելի վտանգավոր վիրուսներ են, քան այն վիրուսը, որի դեմ այսօր ամբողջ աշխարհը պատերազմում է, որովհետև այսօրվա վիրուս կոչվածը կարող ազդի ընդհանրապես ֆիզիկական մարմնի վրա, բայց այն, ինչ որ հիմի մենք կտեսնենք, դա ազդում է մարդու հոգևոր կյանքի վրա։ Ուրեմն մենք կարիք ունենք ազատվելու մեր կուրքերից, որոնք որ մեր սրտերի մեջ են, այս վերջին օրերին բնորոշ կուրքերից մեր կյանքում եղող և մեր հայրենավանդ հարաբերությունների ու վարմունքների միջից։ Երկրորդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 1-7 համարներում հստակորեն այնտեղ մի հսկացուցակ կա, բայց մենք ընդամենը 4 կուրքի վրա կփորձենք անդրադառնալ այսօր ժամանակի առումով, բայց եթե նկատում ենք, առաջի բանը այստեղ այսպես է ասում, որ վերջին օրերին բնորոշ իրավիճակները սա է, որ մարդիկ ավելի շատ կլինեն եսասեր, անձնասեր, այդ էգոն, որ ասում են, էգոիզմը, և գիտենք, որ գործանումից առաջ, կորուստից առաջ գնում է գորոզությունն ու հպարտությունը, և սրանք վերջին օրերին բնորոշ կուրքերն են, որ պիտի քանդվի յուրաքանչյուրիս կյանքից են։ Եվ հետո շարունակում է Պողոսը 2 Տիմոթեոս 3-ի 1:20, և ասում է, որ արծաթասիրությունը, որը ամեն չարիքի արմատն է, մանավանդ վերջի օրերին շեշտադրվում է, որ արծաթասիրությունը կձևավորվի մարդու կյանքի մեջ որպես կուրք, և դա մեծագույն խոչընդոտն է հանդիսանում այն բանի, որ մենք էլ կայացնենք ճիշտ այնպիսի որոշում, ինչպիսին կայացրեց Գեդեոնը իր ժամանակաշրջանում։ Եվ հետո շարունակությունում ասում է, որ մարդիկ ավելի շատ կլինեն անբարեսեր,
որը նշանակում է, որ մարդը կմերժի բարին, այսինքն Աստծուն, եւ կգնա իր սրտի ցանկությունների հետևից։ Եվ մարդիկ ավելի շատ կլինեն, ավելի հեշտ ասել, ցանկ ասել, ավելի ճոխություն ու հարմարավետություն սիրող, քան թե Աստված ասել։ Այս հեշտասիրության մեջ մտնում է անհոգությունը, որը մի հատ կուրկ ձևավորված է շատերի կյանքի մեջ, եւ թույլ չի տալի, որ այդ անձը մոտենա Աստծուն, եւ որ Աստծո ծրագրերն իրականանա իր կյանքի մեջ եւ հենց իր կյանքի միջոցով։ Տեսնում ենք ինչքան կարևորագույն բան է, որ այդ կուրքը, որ հիմի դու հայտնաբերեցիր քո ներսում, անկախ նրանից դու դա ժառանգել էիր քո նախնիներից, թե ձերք է իրավիճակներից ելնելով, եթե դու տեսնում ես, որ դա խոչընդոտ է հանդիսանում քեզ մոտենալու Աստծուն եւ ավելի պտխաբել ու արդյունավետ ծառայելու նրան, ապա այդ կուրքերը քանդիր քո կյանքից։ Եվ ուզում եմ նկատես, որ 6-րդ գլուխ դատավորած գրքի 34-ից սկսած, երբ որ գրված է, երբ որ Գեդեոնը քանդեց այդ կուրքերը եւ այդ կուրքերին պատկանող զոհասեղանը քանդելուց հետո Աստվածաշունչն ասում է, որ Տիրոջ հոգին եկավ Գեդեոնի վրա։ Ուշադրեք, Տիրոջ հոգին եկավ Գեդեոնի վրա։ Մենք կարդացինք Եփեսացիների 5-ի մեջ, ասում է, որ մի տրվիր քո սրտի ցանկություններին, մի գերվիր դրանով, այլ լեցվիր Աստծո հոգիով։ Եվ հիմա այստեղ տեսնում ենք, որ Աստծո հոգով լեցվելու ևս մի հատ նախապայման էսա, որ մենք քանդենք մեր կյանքից ամեն տեսակ կուրքերը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ երբ որ այս կուրքերը քանդվեցին Գեդեոնի կողմից, գրված է, Տիրոջ հոգին եկավ իր վրա։ Ուզում ես, որ Տիրոջ հոգին հենց հիմի, որտեղ որ ես գա քո վրա, դու ուղղակի քո սրտից, քո մտքից հենց հիմի, որտեղ որ կաս, ուղղակի մերժիր այդ կուրքերը, որոնց ժամանակին տրվել ես, ծառայել ես, հանձնվել ես, ուղղակի մերժի հիմի Հիսուսի զորավոր անունով։ Եվ երբ որ Տիրոջ հոգին եկավ իր վրա, գրված է, Գեդեոնը փող հնչեցրեց թշնամու դեմ պատերազմ անելու համար, ալելույա, թշնամու դեմ պատերազմ անելու համար Գեդեոնը փող հնչեցրեց։ Տեսնում ես այս հերթական ընթացքը, եւ երբ որ փողի ձայնը լսեցին Իսրայելի 5 ցեղերը, համախմբվեցին Գեդեոնի շուրջը թշնամու դեմ առ դեմ դուրս գալու եւ պատերազմելու։ 5 թիվը դա շնորհքի թիվն է, դու գիտեք, որ ես սիրում եմ այս բառը գործածեմ։ 5 թիվը դա շնորհքի թիվն է, եւ եթե ուզում ես, որ դա գործի քո կյանքիդ մեջ, ուրեմն այդ գործերից հրաժարվի, այդ գործերը քանդի ու խափանի, Տիրոջ հոգին կգա եւ դու փող պիտի հնչեցես, այսինքն դավանես պիտի, որ ես մերժում եմ այն ամեն կյանքը, որին մի ժամանակ եղել եմ տրված, եւ իմի պատրաստ եմ Տիրոջի համար ավելի պտխաբեր ու արդյունավետ ծառայություն մատուցելու։ Եվ տեսնում ենք այստեղ, նրանք միաբանվեցին, եւ 7-րդ գլուխը արդեն տեսնում ենք դատավորած գրքի մեջ, թշնամին սարսափահար փախավ նրանցից։ Աստծո հզոր բազուկը եկավ այդ միաբանության մեջ, եւ Աստծո զորության, փրկարար զորության ներգործությունը խափանեց ամեն տեսակի թշնամուն, եւ խայտառակ կերպով պարտության մատնված թշնամին սարսափահար փախավ այդ երկրից, այդ ժողովրդից։ Ուզում եմ տեսնես, որ այստեղ Աստծո համար կարևորագույնը սա է, որ Գեդեոնը քանդել իր հոր կուրքերը, որ Գեդեոնը փող հնչեցներ, որ Իսրայելի ցեղերը միաբանվեին, եկեղեցին միաբանվեր։ Աստծո համար սա ավելի կարևոր էր, քան ժողովրդի վրա հարձակված թշնամու ներգործությունը, որովհետև թշնամու ներգործությունը խափանել Աստծո համար մի ակնթարթ էր, բայց Աստված սпасել էր, որ իրավիճակները նպաստեին, որ այդ 5 ցեղերը միաբանվեին Գեդեոնի շուրջը, եկեղեցին։ Սա Աստծո ուզածն է մեր համար, նրա նպատակն է մեր կյանքի մեջ, որ մենք քանդենք մեզանում եղող կուրքերը եւ հրաժարվենք մեր մարդկային թակավորությունից, որպեսզի ժառանգենք երկնային թակավորությունը։ Եկեք, որ այսօր յուրաքանչյուրս մեր կյանքից
Քանդենք ու խափանենք ամեն տեսակի գործերը եւ միաբանվենք իրար հետ Իսուս Քրիստոսի զորավորությամբ։ Եփեսացիների 6-րդ գլուխ 12-13 համարներում այնտեղ շեշտադրված է, որ մեր պատերազմը ում հետ է։ Եվ պարզ գրված է, որ մեր պատերազմը արյան ու մարմնի դեմ չէ, այլ այն երևույթ ճշնամու դեմ է, հոգևոր դաշտում եղող չար ոգիների դեմ է։ Այս խավար աշխարհի մեջ հոգեղեն իշխանությունների, տերությունների, պետությունների դեմ է։ Դու պիտի իմանաս, ում դեմ ես կանչված։ Դու պիտի իմանաս, ում հետ պիտի միաբանվես դեմ կանգնելու ես ոգեղեն չար աշխարհին։ Եվ դրա համար ասում է, որ Պաշեշտվածաշարունակություն 13 համար, դրա համար Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք չար օրումը դեմ կանգնել ճշնամուն եւ ամեն բան հաղթահարելով հաստատուն կանգնեք ճշմարիտ հավատքի մեջ Աստծո առաջին։ Սիրելիներս, սա է Աստծո ծրագիրը, որ մենք գիտակցենք, որ մենք կանչված ենք միաբանության մեջ ճշնամուն դեմ կանգնելու։ Կրկնում եմ, անկախ իրավիճակներից, անկախ ճշնամու անվանումից մենք պիտի համախմբենք, սա Աստծո ակնկալիքն է մեզանից։ Մենք բազմիցս անգամ ակնկալում ենք Աստծո գերբնական զորության ներգործությունը մեր կյանքում, մեր օրերում, բայց Աստված բազմիցս անգամ ակնկալում է մեր միաբանության որոշումը տեսնելու մեր սրտերի մեջ։ Ցավոք սրտի շատ դեպքերում դա բացակայում է։ Ուզում եմ տեսնես նորից, որ ճշնամուն իր ժողովրդից վրընդելու համար Աստված դժվարություն չուներ, ուղղակի սպասում էր, որ իր ժողովուրդը համախմբվեր եւ մեկանար։ Եվ ուզում եմ իմանաս, որ հենց սրա համար Աստված ընտրել է քեզ, ընտրել է քեզ, որ ես միության մեջ լինես, եւ ինչպես Գեդեոնին իր ժամանակի մեջ ընտրեց, այնպես այսօր Աստված քեզ ընտրել է քո ժամանակի մեջ, որ դու գիտակցես, որ քո դերը Աստծո գործի մեջ, Աստծո տեսանկյունից մեծ նշանակություն ունի, որ դու թույլ տաս, որ Աստված գտնի քեզ, որ քո միջոցով ինքն կարողանա իրականացնի իր Աստվածային ծրագիրը հենց քո, քո ընտանիքի, քո ազգի ու քո երկրի համար Իսուս Քրիստոսի անունով։ Վստահ եմ, որ դու չես ուշացնի քո որոշումը, եւ հենց հիմի, հենց այսօր, այս պահի մեջ կանչելով Տիրոջը, կհրաժարվես քո սրտում եղող հետ գործերից եւ թույլ կտաս, որ Աստված գտնի քեզ եւ քո կյանքում իրականացնի իր հավիտենական ծրագիրը։ Դրա համար ուզում եմ, որ գիտենաս, դու օրհնված ես Իսուսի անունով եւ ինքը Տերը ընտրել է քեզ, եւ թող որ Աստծո շնորհքն խաղաղության լիությունը առատապես լինի, ինչպես Եփեսացիների 6:24-ում գրում է, առատապես լինի բոլոր նրանց հետ, ովքեր անկեղծորեն սիրում են մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Եղեք օրհնված։ Վստահ եմ, որ այս խոսքերը ձեր կյանքի մեջ մեծ դեր ու նշանակություն կունենան, եւ դու այլևս չես լինի այն, ինչ որ կայիր մինչ հիմի, Իսուսի անունով եղեք օրհնված։ Ամեն։ Ամեն։